Ստեղ աղազերծում են կարել, այստեղ 50 մեքենա հող են բերել, լցրել նոր հող, նոր այդ ամեն ինչ արել են։ Եթե չանեինք, այդ աշխատանք չտանեինք, ոչինչ չէր լինում։ Հրանտ Գևորգյանը երկար տարիներ զբաղվում է գյուղատնտեսությամբ։ Սիփանիկ գյուղում գտնվող նրա հողատարածքը աղակալման հետևանքով անօգտագործելի էր։ Մոտ 3 տարի խնամելուց, մշակելուց հետո է արդյունք գրանցել։ Ասում է պետք է տևական մանրակրկիտ աշխատանք կատարես։ Ամեն ինչը պետք է մշակես, գոմախ տաս, աշխատանք տանես հողի հետ, ջրես, ամեն ինչը փոխվում է։ Պատկերացրեք, մարդը չաշխատի, նստած մնա ամեն օր։ Գյուղատնտեսը ընդգծում է, նման արդյունքի հասնելու համար միայն հող ջրելը քիչ է, որպեսզի բերքը առողջ լինի, անհրաժեշտ է տարվա ընթացքում զգալի ծախսեր անել։ Դες պատկերացրեք, այս ամեն տարի այս կաթիլային համակարգը գնվում է։ Այնտեղ նասոսով է ջրվում, եթե կաթիլայինով է։ Այդ ամեն ինչը պարատանութ է, հող է, սերը մեզ գնում, հետո այդ հոսանք ես օգտագործում։ Չանեն ոչինչ, ինչ որ մեկը կտա ինձ, ոչ։ Հողերի աղակալումը եւ անապատացումը լուրջ խնդիր է Արարատի մարզում։ Ընդարձակ հողատարածքներ չեն օգտագործվում։ Բնակիչները նշում են, որ խորհրդային տարիներին հողը մելորացնում էին։ Հետագայում այդ ուղղությամբ ոչինչ չարվեց։ Տները որ սարքել էին, որ գալիս ենք մենք այնտեղ այն զավոդի մոտն ենք այն կանալի բերանը, գալիս ենք ստե ուրախանում ենք, չէ՞, վագոնում ես ապրում, շենքը սարքում են, գնում ես տեսնես ինչպեսին է։ Գալիս ես հողի վիճակը տենում ես, վախենում ես։ Մենք միջև գալը այդ հողը քերել ենք, իմ ամուսինս ժամանակ տրակտոր էր քշում։ Այդ հողը քերել ամեն անգամ գործի գնոց տարել թափելա, ընդից գալուց թազա հողաբերել, լցրել ողջեմ, մշակել ենք։ Դիմեցինք, սկզբից ասեցինք կանենք, հետո այդ կոմունիստները վերացան։ Սոցիալիզմը գնաց կորավ, դարավարտին ամեն մարդ իր խելքով, ով ինչ կարում են նրան, արդեն հույսներս կտրեցինք։ Ամեն մարդ սկսեց իր հողամաս ոնց կարողան անցել կարգավորեց։ Ճանապարհից եկով լրիվ աղակալած հողեր են։ Ատե ոչ բանը չիլում։ Դա հող են բերում այդ աղակալված հողերի վրա հող են լցում, նորից սկսում են բանանալ մշակելու։ Սիփանիկ բնակավայրի վարչական ղեկավար Խանջան Մանուկյանը նշում է, հողերում ջրալույց հանքային աղերի կուտակման process-ն ակտիվանում է աշնանը, երբ հաճախակի են դառնում տեղումները։ Ընդգծում է, որ շատ են եկել փորձագիտական հետազոտություն իրականացրել, սակայն խնդիրը չի կարգավորվել։ Մեր հողերը շատ աղակալված են, շատ։ Եթե օրինակ աշնանը, որ արդեն անձրևն է սկսվում, պարզ կնայեք, որ լրիվ աղակալված են հողերը։ Ժողովուրդը, որ մշակելա, չարչարվելա, ինչ-որ նորմալ է արդեն, որտեղ որ չէ, այդպես աղակալած են մնացել։ Հայանիստ գյուղի բնակիչները ևս զբաղվում են այդ խնդրին։ Նրանց պնդմամբ բացի աղակալումից իրենց հողերը նաև կավածածկ են։ Ասում են, որպեսզի հողերը կարգի բերեն, ջուր է հարկավոր, սակայն տարածաշրջանում ոռոգման ջրի սակավությունը ևս լուրջ խնդիր է։ Այս մեր հայանիստ հողը вообще ինքը 5-րդ կարգի հող է։ Դա պիտի փենատից, խոհամասատից, բանանից ինքը կամաս մանանեն, գավրան կարգի ունեն, այդպես։ Ջուրը պակասել է այս վերջի տարիներին, ոչ մեկը սաղել աշխատող են, բայց ջրի պատճառով ոչ մեկը հողամաս չի մշակում, մարդկա вообще չի մշակում։ Հայանիստի վարչական ղեկավար Արթուր Բաբաջանյանը թվարկում է հողերի աղակալման եւ անապատացման պատճառները։ Դրինաժները խորացնելու հետևանքով գրունտային ջրերի շատ են իջել, ոչ միայն դրա արտեզյան հորերի ցամաքելու հետ էլ է կապված։ Դրանով անապատացման են գնում, բայց իսկ թվում է պետք է պայքարենք միջով, չգիտեմ, ռոռոքենք, բանանենք։ Քննարկումներ եղել են, բայց կոնկրետ լուծում, որ խնդրի վերջնական լուծում լինի, չկա։ Էկոլոգիայի միջազգային ակադեմիայի մասնագետներն ահազանգում են, որ Հայաստանի հողային տարածքների շուրջ 80%-ը ենթարկվում է դեգրադացման ու անապատացման պրոցեսների, որոնցից ավելի քան 30%-ը գտնվում է առավել խիստ եւ վտանգավոր աստիճանի անապատացման տակ։ Սրան նպաստում են նաև ձկնաբուծարանների հետադարձ ջրերը, որոնց միջոցով գյուղացիները իրենց հողերն են ոռոգում։ Սա նպաստում է հողերի դեգրադացմանը եւ աղակալմանը։ Ձկնաբուծարանների կողմից խորքային արտեզյան հորատանցքերի գերշահագործման հետևանքով տարածաշրջանում ինքնաշատրվանող հորերն ու ոռոգման ավանդական աղբյուրները ցամաքել են։ Չնայած բազմաթիվ ուսումնասիրությունների, հողերի աղակալման խնդիրը մնում է անլուծելի։ Գյուղացիները շարունակում են իրենց հողերը ջրել կամ խմելու ջրով կամ ձկնաբուծարանների հետադարձ ջրերով, որոնք մասնագետների գնահատմամբ կարող են էական վնաս հասցնել մշակելի հողերին։ Տիրուն Մարգարյան, Արսեն Գրիգորյան, Regions TV, Արարատի մարզ։